On peut l'accueillir, s'il vous plaît. Voilà, Cyril. Bienvenue encore. Un ami qui m'a accueilli aussi dans l'église à Albi, très chaleureusement. Et c'est une joie. Je vais essayer de te traduire en arménien. Tu ne comprendras pas, mais avec foi, tu diras Amen. Amen. Gloire à Dieu. Bonjour à tous, bonjour à toutes. Բարև բոլորին. Je m'appelle Cyril et comme Emmanuel l'a dit, je viens du sud. Donc si vous entendez un petit accent chantant parfois, soyez pas surpris, c'est normal. Ուրեմն ես անունս Սիրիլ եմ, ես գալիս եմ Ֆրանսիայի ներքևի մասից եւ եթե ինչ-որ մի ակցենտ լսեք, ոչինչ։ Ներող եղեք։ Je suis vraiment heureux d'être avec vous ce matin, c'est vraiment une joie. Շատ ուրախ եմ, որ ձեր մեջ եմ գտնվում, շատ մեծ պատիվ է ինձ համար։ C'est un honneur de pouvoir servir le Seigneur et de pouvoir vous apporter ce matin la parole de Dieu. Ինձ համար մեծ պատիվ է, որ կարող եմ ձեր մեջ գտնվել եւ Աստծո խոսքը բաժնեկցել ձեզ հետ։ Ce matin, je voudrais qu'on puisse méditer ensemble un psaume. Այս առավոտ կուզենամ, որ բոլորս միասին մի սաղմոսի շուրջ մտորենք։ Je voudrais qu'on puisse ouvrir nos Bibles ensemble Միասին բացենք խնդրեմ Աստվածաշունչը։ et méditer ensemble le psaume 34. Սաղմոս 34։ Le psaume nous dit ceci. Սաղմոս այս է մեզ ասում. Je bénirai l'Éternel en tout temps. Sa louange sera toujours dans ma bouche. Que mon âme se glorifie en l'Éternel. Que les humbles écoutent et se réjouissent. Magnifiez avec moi l'Éternel. Exaltons ensemble son nom. J'ai cherché l'Éternel et il m'a répondu. Il m'arrache à toutes mes frayeurs. Quand on regarde à lui, on resplendit de joie et le visage n'a pas à rougir. Quand un malheureux crie, l'Éternel entend et le sauve de toutes ses détresses. L'ange de l'Éternel campe autour de ceux qui le craignent et il les délivre. Goûtez et voyez combien l'Éternel est bon. Heureux l'homme qui se réfugie en lui. Craignez l'Éternel, vous ses saints, car rien ne manque à ceux qui le craignent. Les lionceaux éprouvent la disette et la faim, mais ceux qui cherchent l'Éternel ne manquent d'aucun bien. Venez mes fils, écoutez-moi, je vous enseignerai la crainte de l'Éternel. Quel est l'homme qui désire la vie, qui aime les longs jours pour voir le bonheur? Préserve ta langue du mal et tes lèvres des paroles trompeuses. Écarte-toi du mal et fais le bien. Poursuis, recherche la paix. Les yeux de l'Éternel sont sur les justes et ses oreilles sont attentives à leurs cris. L'Éternel tourne sa face contre ceux qui font le mal pour retrancher de la terre pendant leurs souvenirs. Quand les justes crient, l'Éternel entend et il les arrache à toute leur détresse. L'Éternel est près de ceux qui ont le cœur brisé. Il les sauve et il sauve ceux qui ont l'esprit dans l'abattement. De nombreux malheurs atteignent le juste, mais de tous, l'Éternel le délivre. Il garde tous ses os, aucun d'eux n'est brisé. Le malheur fait mourir le méchant, et ceux qui haïssent le juste seront condamnables. L'Éternel libère l'âme de ses serviteurs, et tous ceux qui se réfugient en lui échapperont à la condamnation. Jusqu'ici notre lecture. Հայերենով քննեմ, որպեսզի դու կարդաք, ուրեմն 34-րդ սաղմոսն եմ կարդալու։ C'est un très beau psaume, vous ne trouvez pas? Շատ յուրահատուկ սաղմոս է, այնպես չէ։ C'est un psaume qui est très très bien écrit. Սաղմոս, որ լավ ձևով գրված է։ Il a une structure, une technique de rédaction, une poésie très particulière. Շատ յուրահատուկ ձևով է գրված այս սաղմոսը։ Sa spécificité, c'est qu'il est écrit avec une acrostiche. Նրա յուրահատկությունը այն է, որ նա ամեն մի ուրեմն նախադասությունների մեջ իր հատուկ տառերով է գրված։ Ակրոստիշ է կոչվում ֆրանսերենով։ Une acrostiche, ça veut dire que chaque verset commence par une lettre de l'alphabet hébreu. Այսինքն ամեն մի խոսքը առաջի տառը եբրայերենի ուրեմն այբուբենի տառերն է, առաջի ինձ նախադասությունները որ սկսվում են։
Il y a plusieurs psaumes dans la Bible comme ça. Vous connaissez certainement le psaume 119 par exemple. 119-րդ Սաղմոսը դուք լավ գիտեք, շատ սաղմոսներ են այսպես են գրված։ C'est un psaume rempli d'un dynamisme incroyable. Մեկ յուրահատուկ սաղմոս է, On commence la lecture de psaume avec une partie de louange et de reconnaissance. մի սաղմոս է, որ սկսվում է ուրեմն փառաբանությունով։ L'auteur veut venir célébrer Dieu dans toutes les saisons de sa vie, nous dit-il au verset 2. Եվ մեզ ուրեմն սկսում է մի փառաբանության խոսքով եւ մեզ որ գրում է հեղինակը, ասում է որ այո, փառք եմ տալիս Աստծուն։ Mon âme se glorifie en l'Éternel, il trouve la plénitude dans la présence de Dieu. Il est comblé dans la présence de Dieu. Իմ հոգին Աստծուն է փառաբանում եւ ես լիովին լցված եմ, բավարարված եմ Աստծո ներկայությունով։ Et l'auteur du psaume est tellement heureux qu'il voudrait que tout le monde puisse venir louer le Seigneur avec lui. Il nous dit au verset 3 et 4. Եվ հեղինակը այնքան է լցված, այնքան է օրհնված, որ ասում է որ ուզում եմ որ բոլորը գան եւ այս ներկայությունով լցվեն եւ օրհնվեն։ Ensuite, il y a une partie du psaume où il fait un témoignage. Հետո մենք տեսնում ենք, որ հեղինակը ինչ որ մի վկայություն է ասում, բերում։ Les versets 5 à 7, il nous raconte ce qu'il a vécu et c'est le point de départ de sa louange. 5-ից 7-րդ խոսքերի մեջ կարող ենք տեսնել եւ այդտեղ կարող են տեսնել նրա օրհնության, նրա փառաբանության մտքերը։ Il nous dit, j'ai cherché Dieu, il m'a répondu, il m'a délivré. Et quand on se tourne vers lui, on trouve de la joie et la honte disparaît. Amen. Ասում է որ նրան փնտրեցի, նրան տեսա եւ իմ ամաչկոտությունը վերացավ, ես նրան փառաբանեցի։ Quand un malheureux crie, l'Éternel l'entend et il le sauve de toutes ses détresses. C'est le refrain de cette louange. C'est autour de ce verset que le psaume va venir s'articuler. Եվ այս խոսքը, որ մենք լավ ճանաչում ենք, որ ասում է ես նրան կանչեցի, ես նեղված եմ, ես նրան կանչեցի եւ Աստված ինձ ազատեց։ C'est en fait la source de la louange de l'auteur. Եվ դա է աղբյուրը, հեղինակի փառաբանության աղբյուրը դա է։ C'est une assurance, une conviction profonde qu'il a dans son cœur. Pour lui, l'Éternel l'entend et il sauve. Այսինքն այս վստահությունը շատ խորին, որ երբ որ նա կարող է Աստծո անունը տալ, Աստված կգա եւ նրան պետք է ազատի։ Ensuite, il y a une autre section dans le psaume qui est un enseignement. Ce sont des paroles de sagesse. Հետո մենք տեսնում ենք Աստծո այս սաղմոսի մեջ, խոսքի մեջ տեսնում ենք իմաստության խոսքեր, որպես մի ուսմունք, որ մեզ տալիս է։ Le psalmiste nous dit au verset 8, « L'ange de l'Éternel est avec ceux qui le craignent et il les délivre. » Հեղինակը մեզ ասում է, որ Աստծո հրեշտակը մեզ հետ է եւ նա մեզ ազատում է։ Il y a une version, la version second 21, qui nous dit, littéralement, il les arrache du danger. Մեկ ուրիշ թարգմանության մեջ Աստծո խոսքն ասում է, որ նա իրականապես նրա հրեշտակները մեզ ազատեցին վտանգից լիովին։ Alors le psalmiste nous dit, mais craignez l'Éternel. Եվ այս սաղմոսի ուրեմն հեղինակը մեզ ասում է, որ երկյուղ ունեցեք Աստծուց վախ երկյուղ ունեցեք։ Il nous dit, craignez l'Éternel, car quand on craint l'Éternel, quand on marche dans cette crainte, on ne manque de rien. Քանի որ եթե մենք այս երկյուղով ենք մոտենում Աստծուն, մենք ոչ մի բանի կարիք չենք ունենա։ Il prend un exemple avec un lionceau. Եվ նա օրինակ է վերցնում ուրեմն այրուցի զավակից։ Il nous dit que le lionceau peut être démuni, parce qu'il ne peut rien faire tout seul. Եվ նա ասում է, որ եթե մենակ է ոչ մի բան չի կարող անել։ Un lionceau, c'est beau, mais c'est faible. Նույնիսկ եթե գեղեցիկ է, բայց կարելի ասել տկար է։ Il a besoin de la lionne, c'est son réconfort, c'est sa protection. Il est dépendant de la lionne. Կարիք ունի իր մոր, կարիք ունի ուրեմն մեծի, որովհետև ինքը մենակ չի կարող։ Vous savez, il y a quelques années en arrière, j'étais en Afrique australe et j'ai eu l'occasion de voir des lions dans leur état naturel. J'ai eu l'occasion de voir une vraie lionne à peu près 1 mètre de moi avec ses lionceaux. Մի քանի տարի առաջ ուրեմն ես գտնվում էի Աֆրիկայում եւ տեսա իրականապես ուրեմն առյուծների տեսա եւ տեսա նրանց մեծությունը եւ տեսա նաեւ ձակերին, իրենց իրական վիճակի մեջ կարողացա տեսնել։ Une lionne, c'est des kilos et des kilos de muscles bien travaillés, bien tracés. Արյուծ ուրեմն արյուծ երբ որ տեսնում ենք դա մի կարելի ասել շատ մեծ զանգվածով մկաններ են շատ լավ աշխատած, շատ լավ զարգացած։
C'est une vision qui peut voir à 1 kilomètre sa proie cachée dans les feuillages. Նրա աչքերը կարող են մի կիլոմետր հեռավորության վրա տեսնեն իրենց ուրեմն ուտելիքը, որ պետք է գնան եւ հարցակվեն։ Quand un lion vous regarde, Երբ որ մի առյուծ ձեզ նայում է, vous savez que c'est fini pour vous. դուք կարող եք ասել, որ ձեր վերջը եկել է։ Dieu a donné à la lionne énormément de talent et de qualité. Աստված ուրեմն առյուծին շատ մեծ կարելի ասել օրտություններ, շնորհներ է տվել։ Et malgré tout ce que Dieu lui a donné, il arrive bien souvent à la lionne de passer plusieurs jours sans manger. Չնայած այդ բոլոր շնորհներին, ստացվում է, որ առյուծը մի քանի օր սոված է մնում։ Parce que la lionne doit fuir avec ses lionceaux les prédateurs. Քանի որ առյուծը ուրեմն ձակերի հետ պետք է զգուշ լինի, որովհետև թշնամիներ կան, հնարավոր է, որ իր ձակերին ուտեն։ Le prédateur des lionceaux, ce sont les lions, qui veulent tuer les lionceaux et soumettre les lionnes. Եվ գիտեք, երբեմն առյուծները ուրեմն հարցակվում են ձակերի վրա, եթե նրանց մայրը հետը չլինի, հնարավոր է, որ հարցակվեն։ Ils cherchent dans la savane, ils veulent les dévorer, ils veulent tuer, ils veulent égorger. Նրանք փնտրում են, որպեսզի նրանց սպանեն։ Donc la lionne doit prendre ses lionceaux et doit se déplacer. Elle Ուրեմն doit առյուծը պետք է իր fuir. ձակերի հետ տեղ գնա եւ զգուշ պետք է լինի։ Et le psalmiste nous dit à travers cet exemple que quand on se réfugie auprès de Dieu, Եվ Սաղմոսի ուրեմն հեղինակը մեզ ասում է, երբ որ մենք Տիրոջ մոտ ենք թաքնված, on ne manque de rien. մենք ոչ մի բանի կարիք չենք ունենա։ Le lionceau peut manquer de nourriture, Առյուծի կորյունները ուրեմն կարող են կարիքի մեջ լինեն, հնարավոր է սոված լինեն։ le lionceau peut manquer de sécurité, Կորյունները ուրեմն պաշտպանության կարիք կարող է ունենան։ il peut manquer au lionceau sa tanière. Իրեն բունի կարիքը կարող է ունենան, Mais à celui qui se réfugie en Dieu, il ne lui manquera rien. բայց նա ով որ իրեն տեղը գտնի Աստծո հետ, նրանք չպետք է ինչ-որ մի բանի կարիք ունենան։ Ni nourriture, ni protection, rien. Ոչ ուտելիքի, ոչ պաշտպանության, ամեն ինչի կարիքը պետք է լրացվի Աստծո մոտ, Տիրոջ մոտ։ Et quand l'auteur écrit ça, on dirait un enfant qui est tout excité, il nous dit mais goûtez, voyez à quel point l'Éternel est bon. Եվ երբ որ հեղինակը գրում է այս սաղմոսը, տեսնում է մեզ, ասում է, տեսեք թե եւ ճաշակեք թե ինչքան լավ է, բարի է Տերը։ Heureux l'homme qui se réfugie en lui, au verset 9. Երջանիկ է մարդը, որ Տիրոջ մոտ է, իրեն պատասխանանքը գտնում է Տիրոջ մոտ։ Et il pose une question. Եվ նա հարց է տալիս։ Je vous la pose ce matin. Ես ձեզ նույն հարցը տալիս եմ այս առավոտ։ Qui veut être heureux dans la vie? Ով է ուզում երջանիկ լինել։ Amen. Qui veut le bonheur Ով է tout au long de ուզում sa vie? երջանկությունը իր կյանքի մեջ։ Le psalmiste est bon parce qu'il nous donne la réponse, il nous donne la clé du bonheur. Սաղմոսի հեղինակը շատ բարի է գտնում, որովհետև նա նույնիսկ պատասխաննել է մեզ տալիս։ Il nous dit craignez l'Éternel. Նա մեզ ասում է երկյուղ ունեցեք, վախեցեք Տիրոջից։ C'est la clé d'une vie épanouie. Դա է բանալին այն կյանքի ուրախ երջանիկ կյանքի։ Et il nous dit aussi comment faire. Եվ նա մեզ ասում է թե ինչպես պետք է անենք։ Il nous dit veille sur ta bouche mon enfant, éloigne-toi du mal et recherche, poursuis la paix. Նա ասում է զգուշ եղիր քո բերանին, քո շուրթերին, փնտրիր խաղաղությունը, չարություն մի արա։ Vous savez, la paix dont parle le psalmiste, c'est pas n'importe quelle paix. Գիտեք խաղաղության մասին, որ խոսում է Սաղմոսի հեղինակը, դա ուղակի ինչ որ մի խաղաղության մասին չի խոսվում։ Ce n'est pas la paix où on peut se dire j'ai pas de conflit avec mon voisin, avec ma voisine, donc c'est bon, je suis en paix. Դա այն խաղաղության մասին չէ, որ կարելի է վերցնել այն օրինակը, որ մի հարևանիս հետ կռիվ չկա, ուրեմն խաղաղության մեջ եմ, խաղաղ է ամեն ինչ։ Դա այդ խաղաղության մասին չի խոսքը։ Il ne se dit pas c'est bon, j'ai déclaré tout ce qu'il faut aux impôts, je vais pas être poursuivi par l'État, je suis en paix. Նա չի ասում թե օքեյ, իմ տաքսերի համար, նալոգների համար ամեն բան դեկլարացիան արել եմ, ինձ չեն գա եւ չեն բանտ նստեցնի, ես խաղաղ եմ, հոգ չունեմ։ Դա այդ մասին չէ, այդ խաղաղության մասին չի խոսքը։ C'est pas non plus une paix que l'on peut avoir à travers le yoga, le CBD ou toute méditation ou tout produit, toute substance illicite. Դա այն խաղաղության մասին չի գնում նաև, որ այն յոգայի կամ ինչ որ մի յուրահատուկ էքստազի կամ վատ մտքերի կամ վատ բաների նյութեր եք վերցնում եւ ասում եք ահա խաղաղ է, ինչ լավ վիճակի մեջ է։ Այդ խաղաղության մասին չի գնում խոսքը։ La paix dont nous parle l'auteur, c'est la plénitude de Dieu, une plénitude que seul Dieu peut nous donner. Այստեղ այն խաղաղության մասն է խոսքը, որ իրական խաղաղություն իրականապես խաղաղությունը գալիս է Աստծուց եւ Աստծո խաղաղության մասին է խոսքը։ Et nous exhorte, recherchez la paix, poursuivez la paix, c'est le cœur de son Եվ exhortation. նա մեզ քաջալերում է, ասում է որ փնտրեք այդ խաղաղությունը։
Après ce passage-là, il dévoile les promesses de Dieu. Հետո այս խոսքերից հետո մեզ պետք է խոսի նաև խոսմունքների մասին։ Entre les versets 16 à 20, il nous dit que l'Éternel n'est pas une force abstraite, lointaine, désintéressée des hommes. Նա պետք է մեզ ասի, որ 16-17 խոսքերից հետո նա պետք է ասի, որ Աստծո զորությունը ուղակի աներևույթ բաների մեջ չէ եւ մենք կարող ենք տեսնել Աստծո զորությունը, Աստծո մեծությունը։ Non, l'Éternel a des yeux et il voit les justes. Նա խոսում է Աստծո աչքերի մասին, ասել է, որ նրա աչքերը տեսնում են անարտարներին։ L'Éternel a des oreilles et il entend la détresse. Նա տեսնում է արտարներին, նա տեսնում է նրանց, ովքեր վտանգի մեջ են։ L'Éternel est juste et sa justice va avoir lieu. Տերը արտար է եւ նրա արտարությունը պետք է կատարվի։ Oui, quand les justes crient, l'Éternel l'entend et les arrache à leur détresse. Այո, երբ որ արտարը աղաղակում է, Աստված լսում է եւ նրան պետք է ազատի։ Il développe sa promesse. Եվ նա Աստծո խոսմունքների մասին խոսելով կրկին պետք է շարունակի։ Il proclame, l'Éternel est près de ceux qui ont le cœur brisé. Ասելով, որ Տերը մոտիկ է սիրտը կոտրվածներին։ Ceux qui sont abattus. Նրանք ովքեր ընկած են, ընկճված են։ Ceux qui vivent le malheur. Նրանք ովքեր տրտմունքի մեջ են։ L'Éternel les délivre de tous. Տերը նրանց բոլորին պետք է ազատի։ L'Éternel délivre le juste de tous ses malheurs. Տերը պետք է ազատի չարիքներից այն արտարներին, ով փնտրում են իրեն։ Quel beau psaume, vous ne trouvez pas? Ինչքան յուրահատուկ սաղմոս է։ Չեք գտնում։ Je trouve que c'est un psaume encourageant, réconfortant. Ըստի շատ քաջալերող սաղմոս է։ C'est un psaume qui transmet de la joie, qui rebooste. Դա մի սաղմոս է, որ մեզ հաղորդում է ուրախություն, մեզ ավելի շատ ուժ է տալիս։ Ce qui est curieux, c'est qu'on connaît l'auteur du psaume. C'est pas le cas pour tous les psaumes. Այն է Celui-ci, on connaît հետաքրքիր, որ l'auteur. մենք այստեղ տեսնում ենք սաղմոսի հեղինակին ճանաչում ենք, բոլոր հեղինակներին չեն կարող ասել, որ իրենք են, բայց այստեղ ճանաչում ենք սաղմոսի հեղինակին։ On connaît le contexte dans lequel a été écrit ce psaume. Եվ նույնիսկ գիտենք, թե ինչ իրավիճակի մեջ է եղել հեղինակը, երբ որ գրել է սաղմոսը։ Et c'est là que ça devient curieux. Եվ դա է, որ շատ հետաքրքիր է մեզ համար դառնում այս սաղմոսը։ Précisément parce que la joie qui ressort du texte Ինչու համար, որովհետև երբ որ այդ ուրախությունը տեսնում ենք խոսքը կարդալով, pourrait sembler contradictoire avec son contexte. հնարավոր է, որ դա շատ հակառակող լինի այն կոնտեքստի, այն իրավիճակի մեջ, որ ապրել է այս հեղինակը։ Ce psaume a été écrit dans la période qui n'est pas la plus joyeuse ni la plus glorieuse de la vie du roi David. Այսինքն այս սաղմոսը, որ գրվել է հեղինակի Դավիթ թագավորի կյանքի իրավիճակի մեջ, կյանքի այդ ժամանակի մեջ դա այդքան էլ ուրախ լավ վիճակի մեջ չեղը, երբ որ գրել է այս սաղմոսը։ On trouve son contexte dans 1 Samuel 21 à partir du verset 10 à 15. Մենք կարող ենք տեսնել նրա իրավիճակը Դավիթ թագավորի, մեկ ուրիշ տեղ պետք է կարդանք հիմա։ Un Samuel 21. À partir du verset 10. Առաջի թագավորած 21-րդ գլուխ 10-րդ խոսքից Առաջի թագավորած 21-րդ գլուխ 10-րդ խոսք Le sacrificateur répondit, voici l'épée du Philistin Goliath que tu as tué dans la vallée de Héla. Elle est enveloppée dans un vêtement derrière l'éphod. Si tu veux la prendre, prends-la, car il n'y en a point d'autre ici. David dit, 1 Samuel chapitre 21, à partir du verset 10. C'est 9, je pense. Ok, Oui. ok, d'accord, oui, effectivement. En fonction des 9-րդ versions, ça- խոսքից ça- 9-րդ ça peut խոսքից varier. Si tu la veux, prends-la, il n'y en a point d'autre ici. David dit, il n'y en a point de pareil, donne-la moi. David se leva et prit la fuite le même jour devant Saül. Il arriva chez Akish, roi de Gath. Les serviteurs d'Akish lui dirent, n'est-ce pas là David, roi du pays?
N'est-ce pas celui pour qui l'on entonnait en dansant « Saül a frappé ses 1000 et David ses 10 000 » David prit à cœur ces paroles et il eut une grande crainte d'Achish, roi de Gath. Il contrefit l'insensé sous leurs yeux et fit des extravagances parmi eux. Il faisait des marques sur les battants des portes et laissait couler sa salive sur sa barbe. Achish dit à ses serviteurs, « Vous voyez bien que cet homme est fou. Pourquoi me l'amenez-vous? Est-ce que je manque de fous pour que vous m'ameniez celui-ci faire des folies devant moi? Celui-ci va-t-il entrer dans ma maison? » Ուրեմն առաջի թագավորած 21-րդ խոսք 21-րդ գլուխ ներողություն 9-րդ խոսքից եւ քահանան ասաց ահա փաղաշտացի Գողիաթի սուրը որին սպանեցիր Էլայի հովտում ահա այն Եփուտի ետևում մի հագուստի մեջ փաթաթված է եթե այն կվերցնես վերցրու որովհետեւ դրանից բացի այստեղ ուրիշը չկա եւ Դավիթն ասաց դրա նմանը չկա տուր ինձ այն եւ այդ օրը Դավիթը վեր կացավ ու Սավուղի երեսից փախավ գնաց գեթի Անքուս թագավորի մոտ եւ Անքուսի ծառաները նրան ասեցին չէ որ սա է երկրի թագավորը Դավիթը սրա մասին չէր որ բարողները բացականչելով երգում էին եւ ասում Սավուղը իր հազարավորներին զարկեց Դավիթը իր բյուրավորներին եւ Դավիթն ասաց խոսքերը այս խոսքերը դրեց իր սրտում եւ շատ վախեցավ գեթի թագավոր Անքուսից եւ նրանց առաջ փոխեց իր կերպարանքը իրեն խելագար ձևացրեց նրանց աչքին նշաններ էր գծում դռների, փեղկերի եւ լորձունքը տորեցնում էր իր մուրուքի վրա եւ Անքուսն իր ծառաներին ասաց ահա տեսնում եք որ այս մարդը խելագար է ինչու եք նրան ինձ մոտ բերել եթե միթե ես խելագարներ կարոտում եմ որ դրան բերել եք ինձ մոտ գժություններ անելու դա իմ տուն պիտի չմտնի David est à ce moment de sa vie où il doit prendre la fuite devant Saül qui cherche à le tuer. Դավիթը այն իրավիճակի մեջ է կյանքի, որ պետք է Սավուղի երեսից պետք է փախչի։ Il faut bien comprendre l'état d'esprit de David à ce moment-là. Պետք է որ լավ հասկանանք թե ինչ հոգեպես ինչ իրավիճակի մեջ էր Դավիթը այս պահին։ Il a tout perdu. Ամեն բան կորցրել է։ Il n'a plus de famille. Էլ ընտանիք չունի։ Il n'a plus de maison. Տուն չունի։ Il n'a plus de travail. Աշխատանք չունի։ Il n'a plus d'amis. Ընկերներ չունի։ Il est passé du plus grand guerrier admiré dans le pays Ամենամեծ ուրեմն աստիճանից որ նա հաղթող էր, զորավոր էր, այդ աստիճանից ընկել է, au plus grand paria recherché. որ նրան հետապնդում էին, փնտրում էին որպեսզի սպանեին։ Il est passé de héros à homme à abattre. Հերոսի աստիճանից անունից ուրեմն փոխվել էր դարել էր այն մարդը, որ պետք է գտնվեր եւ սպանվեր։ C'est très difficile pour lui parce qu'il vit une injustice. Շատ դժվար ուրեմն իրավիճակի մեջ է, որովհետեւ նա անարտարություն է ապրում այս պահին։ Il ne vit pas cela à cause d'un péché qu'il aurait pu faire avant, ce n'est pas une punition divine. Դա ինչ որ երկնային պատիժ չէ, քանի որ նա մի մեղք է գործել, ոչ։ David a toujours été intègre devant Dieu. Տեսնում ենք, որ նա Աստծո առաջ միշտ արտար է եղել։ Il s'est toujours montré intègre et juste devant les hommes. Նա արտար է նույնիսկ գտնվել ոչ միայն Աստծո, այլ նաև մարդկանց առաջ։ David n'a jamais manqué de courage, il n'a fui devant personne. Նա միշտ համարձակ է, քաջ է եղել, ոչ մեկի առաջի չի փախել։ Il a toujours affronté les lions, les ours. Առյուծներ, նույնիսկ արջեր, բոլորի դեմ հելել է եւ չի փախչել։ Il a affronté Goliath Եվ Գոլիաթին է նույնիսկ դեմ հելել։ et il a remporté toutes les batailles sur lesquelles on l'a envoyé. Եվ տեսնում ենք, որ նա ամեն անգամ հաղթող է դուրս եկել, ինչպիսի պատերազմներ էլ եղել են։ Il n'a jamais fui devant personne. Երբեք ոչ մեկի առաջից չի փախչել։ Mais à ce moment-là, Բայց այս պահին il est contraint, il est obligé de fuir. նա ստիպված է փախչելու։ Nous devons comprendre qu'il y a quelque chose qui s'est brisé dans Մենք le cœur պետք de է David. հասկանանք, որ ինչ որ մի բան կոտրվել է նրա սրտի մեջ։ Son estime de soi est brisée. Նրա ինքնավստահությունը ինչ որտեղ կոտրվել է։ Il est brisé jusque dans sa foi. Նա նույնիսկ իր հավատքի մեջ կարելի ասել կոտրվել է։ Lui qui a toujours été intègre, Նա որ միշտ հաստատուն կայուն է եղել, lui qui n'a jamais manqué de foi,
որ հավատքի կարելի ասել բացակայություն չի գտնվել նրա մոտ, Lui qui a toujours su crier à Dieu face à la difficulté, նա որ ամեն ժամանակ կարողացել է Աստծո անունը բացականչել, se retrouve à un moment où il est sous pression. գտնվում է այս իրավիճակի մեջ կներեք, որ նա ինչ որ ճնշումի մեջ է, ճնշված է։ Il est tellement sous pression Նա այնքան է ճնշված, qu'il n'arrive plus à regarder à Dieu. որ ել չի կարող նույնիսկ Աստծուն նայել։ Il va commencer à mentir. Նա պետք է նույնիսկ սկսել սուտ խոսալ, ստել։ Il ment au prêtre sacrificateur. Նա ուրեմն քահանապետին սկսում է նույնիսկ ստել, սուտ խոսել։ Et il se fait passer pour celui qu'il n'est pas devant le roi Akish. Եվ նա այս թագավորի մոտ մեկ ուրիշի կերպարանքով է ներկայանում։ David a complètement perdu pied. Դավիթը լիովին իրեն կորցրել է։ Et pour cause, il a peur. Ինչու համար, քանի որ նա վախենում է։ Quand il se retrouve face à Akish, on le prend pour le roi d'Israël. Պատճառն ինչն է, երբ որ նա այս թագավորի առաջ է գտնվում, Ագուստին նրան ասում են, որ Իսրայելի թագավորն է դա։ Vous savez qu'à cette époque-là, c'est encore le cas malheureusement aujourd'hui, mais quand un leader d'un pays se retrouve face à un autre leader d'un pays, Գիտեք, այս ժամանակահատվածում կարելի է ասել այսօր էլ, երբ որ մեկ երկրի լիդեր, մեկ երկրի առաջնորդ գտնվում է մեկ ուրիշ երկրի առաջնորդի առաջ, dans le meilleur des cas, il est emprisonné, ամենալավ իրավիճակի մեջ կարող է լինի, որ նա բանտարկվի, mais à cette époque-là, on faisait pas de quartier, on tuait le roi ennemi. բայց այս ժամանակ, գիտեք, թշնամի ուրեմն առաջնորդին, թագավորին պետք է սպանեին։ Այդպես էր։ David est désespéré. Եվ Դավիթը անհույս է։ On aurait pu s'attendre qu'il lève les yeux vers les montagnes, comme dit le psaume. Կարող է նրանից սպասենք, որ նա աչքերը բարձրացնել դեպի սարերը, ինչպես Սաղմոսն ասում է։ Mais David baisse la tête et se fait passer pour un fou. Բայց նա իրեն խոնարհում է, նույնիսկ ինքը իրեն խելագարի տեղ է ներկայացնում։ C'est un des moments les plus honteux de la vie du roi David. Դավիթ թագավորի այն պահերից մեկն է, ամաչկոտ կարելի է ամոթ վիճակներից մեկն է իր կյանքի։ Est-ce qu'on comprend maintenant l'incohérence qu'il peut y avoir entre ce qu'il a vécu et ce qu'il écrit dans le psaume? Հիմա կարող ենք հասկանալ այս երկու իրավիճակների այն պահը, որ նա ապրում է եւ ինչպես է այս մարդը կարող միևնույն ժամանակ այսպիսի սաղմոս գրել։ Մեկը մեկին չի համընկնում։ On pourrait presque se demander, mais est-ce que David n'est pas hypocrite? Նույնիսկ կարող ենք մենք ինքներս մեզ հարցել, նա երկ երեսանի չէ։ Միթե այսպիսի իրավիճակի մեջ ապրելով հնարավոր է որ այդպիսի սաղմոս գրեմ։ Au travers de ce qu'il vit, on est bien loin de la joie, de la paix, de la plénitude qu'il décrit au début du psaume. Այս սաղմոսը մենք որ կարդում ենք այն ուրախության, երջանկության մասին, որ կարդում ենք, ինչպես կարող է այդ մարդը այսպես բան ապրել։ On est loin de cette exhortation à ne pas mentir, Շատ հեռու ենք այն քաջալերությունից, որ մեզ ասում է մի սուտ խոսել։ David n'est pas celui qui s'est tourné vers l'Éternel et dont le visage a été couvert de joie. Դավիթը այդ մեկը չէ, որ երեսը դեպի Աստծուն է դարձրել եւ նրա երեսը լցվել է ուրախությունով, երջանկությունով, Mais son visage a été littéralement couvert de honte. բայց նրա երեսը ավելի շատ ամոթից ամոթով է լցվել, նա ամոթի մեջ է եղել։ Que s'est-il passé? Ինչ է եղել, ինչ պատահեց Դավիթի հետ։ Qu'est-ce qui a pu se passer entre ce que David a vécu et le moment où il rédige ce psaume? Ինչպես է հնարավոր, որ Դավիթը այս բանը ապրի իր կյանքի մեջ եւ միևնույն ժամանակ սաղմոս գրել։ Est-ce que je suis seul à m'être posé cette question une fois? Մենակ ես եմ, որ նման հարց կարող եմ տալ։ Vous ne vous êtes jamais dit, mais comment est-ce qu'on peut passer de cette situation à cette louange? Դուք միթե նման հարց չի առաջանում ձեզ մոտ, որ ասեք ինչպես է հնարավոր այդպիսի իրավիճակի մեջ ապրես եւ հետո այսպեսի սաղմոս գրես։ Malgré la folie de David, Չնայած նրա խենթության Դավիթի, malgré sa chute, չնայած նրա անկումին, Dieu lui permet de rester en vie. Աստված պետք է թույլ տա, որ նա կենտանի մնա։ Dieu ne permet pas que David meure. Աստված պետք է թույլ տա, որ նա ապրի եւ թույլ չի տա, որ նա մահանա։ David vit une grâce de Dieu. Դավիթը Աստծո շնորհը պետք է վայելի։
Et à travers cette expérience, il comprend une facette de la grâce qu'il ne connaissait pas jusque-là. Եվ այս կյանքի փորձի միջոցով ինչ որտեղ կարող է տեսնել ինչ որ մի համտեսել Աստծոյին շնորհը, որ միջև այդ չէր տեսել։ Jusque-là, les bénédictions de Dieu, la grâce de Dieu et ses victoires Միջև այս Աստծո օրհնությունները, Աստծո շնորհը sont présents dans la vie de David parce qu'il a un cœur pour Dieu. ներկա են, տեսանելի են Դավիթի կյանքի մեջ, քանի որ նա Աստծո համար է, նրա սիրտը լցված է Աստծո համար։ Il marche dans la justice de Dieu. Նա Աստծո արտարության մեջ է քայլում։ Il est droit, il est intègre. Նա ուղիղ է իր ճանապարհների մեջ, աշտար է իր ճանապարհների մեջ։ Et à cause de cela, il a l'assurance que Dieu sera toujours avec lui. Եվ դրա պատճառով ինչ որ դրա շնորհիվ նա վստահ է, որ Աստված իրեն հետ է։ La faveur de Dieu sur sa vie, pour lui, est logique. Աստծո օրհնությունը, Աստծո պաշտպանությունը ինչ որտեղ կարելի ասել շատ հասկանալի է։ Il ne va jamais douter que Dieu va agir dans sa vie, sur sa vie. Ոչ մի բան նա չի կասկածում, որ Աստված պետք է իր շնորհ, իր օրհնությունը հանի իր վրայից, Parce qu'il est sûr de son intégrité. Et քանի donc որ նա sûr, վստահ է իր արտարության, իր ուղիղ գտնվելու Աստծո առաջ։ il est donc sûr que Dieu est avec lui. Եվ նա վստահ է, որ Աստված իրեն հետ պետք է լինի։ Mais dans cet épisode, Բայց այս կյանքի այս պահի մեջ il n'est plus dans l'intégrité. նա այդքան էլ աշտար, այդքան էլ ճիշտ, այդքան էլ ուղիղ չէ իր ճանապարհների մեջ։ Dans cette saison de sa vie, Այս իր կյանքի պահի մեջ, այս պահին il marche dans le compromis. Et il glisse petit à petit loin de Dieu. նա ինչ որտեղ սայթակում է եւ հեռանում է Աստծուց, կարելի ասել։ Est-ce que ça ne nous arrive pas aussi parfois? Երբեմն մեզ հետ չի ստացվում նման իրավիճակներ։ Est-ce que on n'a pas eu aussi des saisons dans notre vie où, sous la pression, on arrête de regarder vers Dieu? Չի ստացվում մեր կյանքի մեջ, որ ինչ որ մի ճնշման մեջ են գտնում, ինչ որ մի ճնշում կա մեր վրա եւ մենք դադարում ենք նույնիսկ Աստծուն նայել։ David découvre quelque chose sur le Seigneur. Դավիթը մեկ յուրատուկ բան է բացահայտում Աստծո։ Une vérité qu'il est bon Cormite. de se rappeler. Ինչ որ մի կարևոր ճշմարտություն, որ պետք է որ լավ լինի, որ մենք հիշենք։ David reçoit la grâce de Dieu, non pas à cause de ce qu'il fait, mais à cause de qui il est. Դավիթը ստանում է Աստծո շնորհը ոչ թե այն պատճառով, թե դա ինչ է անում, այլ այն պատճառով, այն բանի շնորհիվ, թե նա ով է։ Vous savez comment on appelle David? Գիտեք, ինչպես ենք անվանում Դավիթին։ C'est une vraie question. Ouais, c'est l'homme selon le cœur de Dieu. Նա մի սիրտ ունի, որ Աստծո սրտին մոտ է, համընկնում է սրտին, Աստծո սրտին մոտ է։ Այդպես ենք անվանում Դավիթին։ Նրա սիրտը Աստծոն դուրեկան սիրտ է։ Ce n'est pas juste un titre. Դա ուղղակի մի անուն չէ, անվանում չէ Դավիթի անվանումը։ C'est l'identité que Dieu a proclamée sur la vie de David. Այսինքն դա մի կարելի ասել անձը հաստատող ինչ որ մի խոսքեր են, որ Դավիթի վրա, Դավիթի մասին խոսք է գնում, ասում է, որ նրա սիրտը Աստծուն դուրեկան, Աստծուն սրտին մոտ սիրտ է։ Cette identité est gravée dans l'éternité. Եվ այս անձը, որ հաստատում է, դա հավիտյան դրոշմված է Դավիթի վրա։ Tout au long des Écritures, jusque dans le Nouveau Testament et jusqu'à aujourd'hui encore, Եվ 5 կտակարան, նոր կտակարան, միջև այսօր էլ, quand on parle de David, երբ որ Դավիթի մասին ենք on խոսում, parle de l'homme selon le cœur de Dieu. խոսում ենք այն մեկի մասին, որ Աստծո սրտին մոտ, Աստծո սրտին դուրեկան սիրտ ուներ։ Dieu a proclamé une identité sur nous aussi. Եվ Աստված մեզ էլ նույնպես մեզ ասում է, թե մենք ով ենք։ Il a dit pour chacun et chacune d'entre nous, Ամեն մեկիս համար Աստված ասում է. voici mon fils, voici ma fille bien-aimée, en qui j'ai mis toute mon affection. Ահա իմ որդիս, ահա իմ դուստրս, ում վրա իմ ամբողջ սերն է։ Cette identité-là, Այս անձը հաստատող, այս անձը, որ անունը որ տալիս է մեզ։ une identité que l'on a par grâce de Dieu. Աստծո շնորհով,
Non à cause de ce que nous pouvons faire. Ոչ թե այն բանով, որ մենք ինչ-որ մի բան կարող ենք անել։ Non à cause du nombre de temps que l'on peut passer en prière dans la journée. Ոչ թե այն ժամանակը, որ մենք կարող ենք անցկացնել աղոթքի մեջ նույնիսկ։ Pas à cause du nombre d'heures que l'on va servir dans l'église. Կամ նույնիսկ գնում ենք եկեղեցի ծառայելու։ Mais simplement parce que Dieu nous a adoptés en Jésus-Christ. Բայց պարզապես քանի որ Աստված մեզ որդեգրել է Հիսուս Քրիստոսով։ Simplement à cause du don de Dieu. Ուղղակի շնորհիվ Աստծո շնորհով, քանի որ Աստված մեզ շնորհել է։ Cette identité ne pourra jamais être effacée. Այս անուն այս անձը հաստատող ուրեմն փաստը ոչ մի անգամ հնարավոր չէ ջնջել։ Quoi que l'on peut faire, quoi que l'on peut vivre, Ինչ էլ որ անենք, ինչ էլ որ ապրենք, rien ne pourra changer le fait que Dieu nous voit comme ses enfants. ոչ մի բան չի կարող փոխել այն փաստին, որ Աստված ինչ աչքերով է մեզ նայում, իրեն զավակներին։ À travers cette saison, David le réalise. Նրա այս պահը, որ ապրում է Դավիթը, այս շրջանը վատ, նա հասկանում է մի բան։ Il comprend que quelle que soit la difficulté de la vie, Նա հասկանում է, որ չնայած բոլոր դժվարություններին, peu importe le malheur qui s'abat sur lui, չնայած այս ամբողջ իրավիճակներին, փորձություններին, que l'on soit un malheureux loin de Dieu ou un juste qui marche avec le Seigneur, թեկուզ եւ մենք այս փորձությունների մեջ լինենք, կոտրված լինենք, թեկուզ նույնիսկ անարդարության մեջ լինենք։ peu importe que l'on ait un cœur brisé ou une âme abattue, Չնայած անփաստին, որ մեր սիրտը կոտրված լինի, մեր հոգին ինչ որ կոտրված, ջարդրված լինի։ qu'importe que l'on ait été humilié ou que l'on se sente humilié, Չնայած այն փաստին, որ մենք նույնիսկ ամոթի մեջ լինենք, մեզ ամոթի մեջ գցել ենք կամ մենք ինքներս մենք ամոթ ենք զգում։ peu importe à quel point on se sent sale, Չնայած այն փաստին, որ մենք ինքներս նույնիսկ կեղտոտ ենք մեզ համարում։ dans notre corps, notre cœur ou notre esprit, Մեր սրտի, մեր մարմնի, մեր հոգու մեջ։ lorsque l'on crie à Dieu, Երբ որ մենք դեպի Աստված ենք աղաղակում, il a toujours une oreille attentive à nos cris. նա միշտ մի ականջ ունի, որ Il a ուշադիր toujours son regard լսում է։ posé sur nous. Նրա աչքերը միշտ մեր վրա է։ Il a toujours une main tendue pour nous délivrer et nous arracher à notre Նա détresse. միշտ իր ձեռքը մեկնում է, նրա ձեռքը միշտ մեկնած է, որպեսզի մեզ հանի մեր իրավիճակից, դժվարությունից։ Mais David est lucide. Եվ Դավիթը իրականում հասկանում է, թե ինչ է կատարվում։ Il dit dans ce psaume, le malheur atteint souvent le juste. Նա ասում է իր Սաղմոսի մեջ, ասում է, որ այո, արտարի հետ շատ հաճախ անարտարություն կարող է լինի։ De quel malheur parle-t-il? Ինչ փորձության, ինչ դժվարության մասին է խոսքը։ Est-ce que c'est l'injustice qu'il est en train de vivre? Դա այն անարտարության մասին է, որ ինքը այս ժամանակահատվածում ապրում է, Qui est une situation très malheureuse? որ իրականում ճիշտ է դժվար, ցավալի վիճակ է։ Ou est-ce que c'est le péché dans lequel il est tombé qui est malheureux? Թե նա խոսում է այն մեղքի մասին, որի մեջ ինքը ընկել է։ Dans les deux cas, la réponse est la même. Երկուսի մեջ էլ, երկուսի համար էլ կարելի ասել նույն պատասխանն է։ Dans les deux cas, la grâce de Dieu est toujours effective. Երկու իրավիճակում էլ Աստծո շնորհը նույնն էլ։ Dans le premier cas, David le sait parce qu'il est encore en vie. Առաջի իրավիճակում նա կարող է հասկանալ, տեսնել, որովհետև նա դեռ ապրում է, շարունակում է ապրել։ Կյանք կա։ Le deuxième cas, il le sait parce qu'il donne une prophétie à la fin du psaume. Երկրորդ իրավիճակի մեջ, որ նա նույնիսկ ընկել է մեղքի մեջ, նա ինչ որ մի մարգարություն կարող է տա իր Սաղմոսի մեջ։ Une prophétie que nous avons vécue. Ինչ որ մի մարգարություն, որ մենք ինքներս ապրել ենք։ Une prophétie qui a accompli pour chacun d'entre nous aujourd'hui. Մի մարգարություն, որ կատարվել է, գերակատարվել է այսօր մեզ համար։ Il nous parle de la crucifixion du Messie. Նա խոսում է ինչ որտեղ Քրիստոսի խաչելության մասին։ Ce jour qu'il attend, qu'il espère. Այս օրը, որ նա սպասում է, Ce jour qui est déjà loin derrière nous, որ ինչ որտեղ կարելի ասել մեզ համար արդեն շատ հեռու է, mais qui porte une vérité encore présente dans nos vies. որ իրականում ճշմարտությունը այսօր էլ Une ներկա է, vérité encore actuelle. այսօր էլ իրական է այս ճշմարտությունը, Ce jour où Jésus a pris notre péché et l'a amené avec lui dans la mort. այն օրը, որ Քրիստոս Հիսուս վերցրեց մեր մեղքերը եւ նա տարավ դեպի մահ։ Ce jour où il a choisi de payer le prix à notre place pour nos fautes. Այն օրը, որ Քրիստոս վերցրեց մեր տեղը, մեր մեղքերի համար խաչվեց։ Vous connaissez ce jour. Գիտեք դուք այդ օրը։ Vous savez que ce jour-là,
L'apôtre Pierre a renié Jésus 3 fois. Գիտեք, այդ օրը Պետրոս առաքյալը 3 անգամ ուրացավ Քրիստոսին։ Lui aussi a cédé sous la pression. Նա էլ այդ ճնշումի մեջ գտնվելով ինքն էլ տկարացավ եւ ուրացավ Քրիստոսին։ Pourtant, la grâce de Dieu a encore été effective pour lui. Չնայած այս ամենին Քրիստոսի շնորհը էլի բարձր էր, էլի մեծ էր։ Jésus l'a restauré. Հիսուս նրան ոտքի կանգնեցրեց։ L'apôtre Paul était un meurtrier. Պողոս առաքյալը գիտեք չէ մարտասպան էր։ Il était probablement là le jour où on a crucifié. Շատ հնարավոր է որ նա ինքն էլ է տեղ լիներ եւ այն օրը որ Քրիստոսին խաչեցին։ L'apôtre nous dit que son haleine respirait la mort. Առաքյալը մեզ ասում է որ նա ինչ որտեղ երբ որ քայլում էր նրան տեսնում էին որ մահը գալիս է։ Pourtant, la grâce de Dieu est effective pour lui aussi. Բայց շնորհը նրա վրա էլ եղավ։ Պողոս առաքյալի վրա էլ եղավ։ Est-ce qu'on peut parler des soldats de la crucifixion? Կարող եք նաև խոսել այն զինվորների մասին, ովքեր խաչեցին Հիսուսին։ Est-ce que la grâce est aussi pour eux alors qu'ils ont tué Jésus? Շնորհը նաև այդ զինվորների համար էր, նույնիսկ նրանք, ովքեր խաչեցին Հիսուսին։ Est-ce qu'on peut parler de Judas? Կարող եք խոսել Հուդայի մասին։ Celui qui a trahi Jésus. Նա ով իրականապես Celui qui volait dans les économies du ministère. որ գողանում էր այն փողից, որ ծառայության համար էր, ով ծախեց, ով արեց այն վատ քայլը։ Jésus est mort pour lui aussi. Հիսուսը նրա համար էլ մահացավ։ Jusqu'au dernier moment, Jésus a voulu tendre la main et a donné à Judas l'occasion, l'opportunité de changer. Միջև վերջի պահը Քրիստոս իրեն հնարավորություն տվեց, որ նա փոխվեր, որ նա ինչ որ մի դարձի գար, մի կայլաներ, բանաներ։ La grâce de Dieu est effective pour les soldats qui ont crucifié Jésus. Աստծո շնորհը նաև այն զինվորների վրա էր, ովքեր խաչեցին Քրիստոսին։ À la croix, Jésus a demandé à Dieu, il a dit, mais Seigneur, pardonne-leur. Ils ne savent pas ce qu'ils font. Խաչի վրա Հիսուսը ասեց. Հայր, ներիր նրանց, քանի որ չգիտեն թե ինչ են անում։ La grâce de Dieu est effective pour eux aussi. Շնորհը նաև նրանց համար էր։ Աստծո շնորհը նրանց համար էր։ Qu'importe que ce soit à cause de Satan qui cherche à nous cribler. Դա կապ չունի, եթե նույնիսկ մեր թշնամին փնտրում է որպեսի մեզ սպանի ինչ որ թակարդ գցի, Ou une faute, quelque chose qui nous fait tomber. կամ նույնիսկ մեր մեղքերի պատճառով որ մեզ վայր է գցում։ Rien ne peut nous séparer de la grâce incommensurable de Dieu. Ոչ մի բան չի կարող մեզ բաժանել Աստծո շնորհից, Աստծո սիրուց։ Հեռացնել չի կարող։ David prophétise en disant au verset 21 que aucun des os ne sera brisé. Դավիթի Սաղմոսի մեջ տեսնում ենք այս խոսքը, որ ասում է ոչ մի ոսկոր չպետք է կոտրվի։ Vous savez, les os non brisés de Jésus Գիտեք Քրիստոսի, Հիսուս Քրիստոսի ոսկորները, որ չկոտրվեցին, ont un écho dans notre foi aujourd'hui. այսօրվա դրությամբ ձայն է գտնում մեր հավատքի մեջ։ Il y a un principe naturel très simple que vous allez comprendre très vite. Հիմա հասկանաք թե ինչի մասին է խոսքը, ես պետք է ասեմ ձեզ։ Si nous n'avons pas d'os, si nous n'avons pas de squelette, Եթե մենք ոսկորներ չունենք, եթե մենք կմախք չունենք, on ne peut pas se tenir debout. մենք չենք կարող այսօր ոտքի գտնվել։ On devient des invertébrés, Մենք կարելի է ասել անողնաշար կլինենք։ condamnés à ramper sur le sol. Ուղղակի գետնով պետք է սղանք։ Ou pire, à être mangés par autre chose. Կամ մեկը մեզ պետք է ուտի։ Je ne sais pas si vous avez déjà eu un os brisé. Չգիտեմ, եթե ձեզ մոտ ստացվել է այն պահը, որ կոտրվել է ինչ-որ մի ոսկոր։ Mais quand un os se brise, la douleur est tellement intense Գիտեք, երբ qu'on որ ne մի peut plus rester ոսկոր է debout. կոտրվում, դա այնքան ցավը շատ է, որ մենք ոտքի չենք կարող կանգնել։ Sans ces os-là, on s'écroule par terre. Առանց այս ոսկորների մենք ուղղակի կփլվենք գետին։ Notre foi, mes amis, a un squelette. Մեր հավատքը, քույր եղբայրներ, բարեկամներ, մեր հավատքը կմախք ունի։ Notre foi a des os. Մեր հավատքը ոսկորներ ունի։
c'est la vérité et la réalité de la grâce de Dieu, Դա ճշմարտություն եւ իրականություն է Աստծո շնորհի, manifestée en Jésus, dans nos vies et pour chacune de nos vies. որ ի շնորհիվ Քրիստոսի իրականացվել է մեր կյանքի համար։ Si les os de Jésus n'ont pas été brisés, Եթե Քրիստոսի ոսկորները չեն կոտրվել, si Dieu n'a pas permis que quoi que ce soit puisse venir porter atteinte à l'intégrité de son squelette, եթե Աստված թույլ չի տվել, որ Հիսուսի ոսկորները կոտրվեն, նույնիսկ նրա ոսկորների մասին է խոսքը, ça veut dire qu'il n'y a rien qui pourra venir briser, effacer ou entacher la grâce que Dieu a manifestée pour nous. դա կարող է նշանակել, որ ոչ մի բան չի կարող գալ եւ կոտրել այն հարաբերություն, այն հավատք, այն շնորհը, որ մեզ համար տրված է Քրիստոսով։ Rien ne pourra venir effacer ce que le Seigneur a fait en Jésus. Ոչ մի բան չի կարող գալ եւ ջնջել, հանել, անհետացնել այն բանը, որ Քրիստոս արել է մեզ համար խաչի վրա։ La vérité est simple. Ճշմարտությունը դա ուղղակի պարզ է։ Je crois que vous êtes tous au courant de cette vérité. Ես հավատում եմ, որ բոլորդ այդ մասին գիտեք արդեն։ Et pourtant, il y a tellement de moments dans nos vies Բայց այն այնուամենայնիվ ինչքան պահեր կան մեր կյանքի մեջ, des moments parfois dans nos journées մեր օրերի մեջ, երբեմն, où on peut se laisser accuser, որ մենք կարող ենք նույնիսկ թողնել թույլ տալ մեզ դատապարտեն, on pourrait presque accepter que la grâce de Dieu n'est plus pour nous. նույնիսկ հնարավոր է պահեր կան, որ ընդունենք, որ այդ շնորհը էլ մեզ համար չէ։ On pourrait presque se dire, je suis plus un bon chrétien. Նույնիսկ կարող ենք մենք ինքներս ասել, «Էլ լավ քրիստոնյա չեմ»։ On pourrait presque se dire, je ne peux plus revenir dans la présence de Dieu. Նույնիսկ կարող ենք մենք ինքներս մեզ ասել, «Էլ չեմ կարող վերադառնալ Աստծո ներկայության մեջ»։ Mais peu importe à quel point on a pu être loin de lui. Գիտեք, բայց կարևոր չէ թե ինչքան ենք հեռացել։ Ինքներս մեզ մտածում ենք, որ հեռացել ենք Աստծուց։ Կարևոր չէ։ Le Seigneur Jésus est toujours proche de nous. Հիսուսը միշտ մեզ մոտ է։ Je voudrais vous encourager ce matin. Ուզում եմ ձեզ քաջալերել այս առավոտ։ Avec cette vérité pourtant si simple, Այս ճշմարտությունով, նույնիսկ եթե այդքան հասարակ բարձ է, mais si puissante. բայց այնքան զորավոր։ C'est la vérité de la parole de Dieu. Դա Աստծո ճշմարտությունն է։ C'est la puissance de l'évangile. Աստծո խոսքի ճշմարտությունն է, ավետարանի ճշմարտությունն է։ Nous sommes tous au bénéfice de cette grâce. Մենք բոլորս էլ այդ Աստծո շնորհի մեջ ենք։ Et rien ne pourra jamais effacer cela. Եվ ոչ մի բան չի կարող անհետացնել, ոչ մի բան չի կարող բաժանել Աստծո սիրուց։ Alors ce matin, que rien ne puisse venir porter atteinte Ուրեմն այս առավոտ ոչ մի բան չթույլ չտակ, չթողնեք, որպեսզի գա ինչ-որ մի կասկած, ինչ-որ մի բան խոսի այդ մասին, որ դուք սիրված չեք։ à la vérité de la grâce de Dieu pour nos vies. Այն ճշմարտությանը Աստծո շնորհի մեզ համար, մեր կյանքի համար։ Et je prie pour qu'elle puisse être une réalité plus profonde dans chacune de nos vies au nom de Jésus. Ես աղոթում եմ կրկին, որ ել ավելի խորին լինի Աստծո շնորհը եւ սերը մեր կյանքի մեզ համար։ Soyez bénis. Աստված ձեզ օրհնի։ Ամեն։